մի պատկեր է ստացում, որտեղ չի մանում ուղակել, ով որտեղ է կրվել, ով ինչ է արել, եղել է ռուսական բանակ, եղել է չի եղել, ես կասեմ, եղել է ռուսական բանակ, 98 թվականի սեպտեմբերին մենք գնացինք Մարտնաշեն, գետաշեն, տեղակայվեցինք Մարտնաշենում, եւ 7 տարի պաշտպանում էին գյուղը, կենացում ու կրվել էին դրանից, ազերները գալիս էին, քոթակում էին, ճարապարհ էին դնում, միջով դեսան Բանդուշի գալիս, ապրիլի 19-ին 98 թվականի ռուսական բանակը տեխնիկայով հարձակվեց Մարտնաշենի վրա. Նրանք կարծում էին շատ հեշտ կվերցնեին, ես լավ հիշում եմ այդ ռուս զինվորների սարսափած աչքերը. Մենք սկսինք կռվել Մարտնաշենի համար, բնական ռուսները զոհ տվեցին, զրահամեքենան խփեցին, զրահամեքենանը չէին տալիս ռուսներին հետ, աղաչանք, պաղատանք, միջով այն կողմ, միջով ես վիրավորվեց այդ կռվել ժամանակ, եւ ուտելես վիրավորվեցի, եւ ասենք եկա Հայաստան բուժվելու, մենք այդ ժամանակ կռվում էր Գանջեիսկի գունն էր կռվում, սովետական զոհերին, ասում էր ժամանակ, բայց ես 98 թվականի ապրիլի 19-ին կար խորհրդային զոհեր, թե չկար. Երկրորդ անգամ մեր ընդհարվեց, բախվեցի ռուսների հետ, երբ որ Շահյան Մեղրանի խտրանքով ես մի դասակ մարդ ուղարկեցի Արաբոյից Շահյանը պաշտպանելու, ծաղաները կռվելով ժողովին օգնելով դուս եկան, նորից մեզ Արաբոն տեղափոխեցին Մարտակերտ, եւ հարցնան գիտեր Թավիշը, ընկերներ Չայլուն, Նադարիզը, Լանարխը, եւ մի օր մենք փորձեցինք հակահարձակման հասնել, ես երկու բառով եմ դա ուզում պատմել, հակահարձակման հասնել, եւ այդ ժամանակ ինչ որ երևի մեր մոտից մի շկայլ եղել, թե ինչ հայ մեր մի վաշտին թվով ընդհանասումա դիմավորեց այժմս գիդրալ Շամանովի դեսանտային զորքերը, որտեղ մենք 80 զոհ տվեցինք, որից 21-ը Արաբուից։ Գնաց Սումաո քրեմ էր բնական է, եւ 8000-9000 այդ մարդու մեջ երևի մոտ մի 1000-1500 ռուսական զորքերի կառավարող բանակի թրծված Ավաստանում գեներալներ, ինչ եմ ուզում ասեմ, այնպիսի թույն կարծիք եմ մենք ստացել, որ կարծես թե հայ ժողովրդի համար կռվել է ռուսը, մեզ երբեք ռուսները չեն պաշտպանել, երբեք եթե մենք զինվորություն ենք ստացել Ռուսաստանից, դա այս ռեգիոնում բալանսը պահելու համար է եղել, որտեղ հեռահա հանրահար քաղաքականություն ունի ռուսները, ադրբեջանի զենք են վաճառում, մենք զենք են, մեզ զենք են տալիս, ինչի, բալանսը պահելու համար, դրանք հեռահար նպատակներ ունեն, ռուսաստանը ձերժավա է, բնական այդանով նա ուզում է ինչ-որ օգտագործել այստեղի ռեգիոնի ուժերը իր նպատակների համար. Իսկ ես ամբողջ ժողովրդին ես ձեզ ասում եմ, որտեղ չի եղել ռուսական գործոնը, ռուսները մեր դեմ չեն կռվել, մենք շատ հեշտ հանգիստ հաղթանակին տարել ադրբեջանցիների նկատմամբ, թեկուզ նրանք միշտ մեզանից 3 անգամ շատ են եղել, տեղ են եղել 4-5 անգամ, Մարտակերտում մեր դեմ կանգնած էր 8-9000 ադրբեջանցի, որից մենք ունենք 1300-1400 կամավորներ տարբեր ջոկատներից, որոնք երբեք լավ չէին հասկանում. Ամեն դեպքում այս ամբողջը բերում է նրան, նորից բերում է նրան, որ մենք հայերով ենք մի բան լավ գիտակցենք, որ ոչ մի տերությանը, գերտերությանը, ոչ մի զորքի մենք իրավունք չունենք հավատալու. Մեզ անդամ տարեր շարունակ խաբեր են, սա օգնելի է, այս հոդվածով է հարցը լուծվելու է, մենք միայն և միայն պետք է ապավենք մեր ուժին, քազի ոչ մեկ մեր տունը չպաշտպանելու, բացի մեզանից։